ժողովներ գումարվեցին Մարիատորում տեղական եպիսկոպոսներով եւ մենք կարծում ենք որ մասնագից 19 եպիսկոպոսները չի ներգրավվում հայ եկեղեցու կարծիքը որովհետեւ մենք ունենք 49 եպիսկոպոսներ եւ հայ եկեղեցու որոշում կայացնող գերագույն մարմինը պատգամավորական ժողովն է եւ նրանից ներկևել ներգրավչական ժողովն է եւ այս առումով մենք կարծում ենք, որ ճիշտ կլինի, որ որոշումները կայացվի ըստ եկեղեցու կանոնի, այն է, որ եթե եպիսկոպոսական ժողով է, ապա գոնե պատրիարքական աթոռները պետք է ներգրավեն ժողովին, ժողովը պետք է ունենա նախնական օրակարգ եւ նաեւ այդ օրակարգով պետք է հարցերը քննարկվի։ Հիմա մեր խնդրանք որն է, որ առաջիկայում գումարի ներգրավչական ժողով կամ եպիսկոպոսական ժողով կամ ապան ընդհանուր եկեղեցական ազգային եկեղեցական ժողով այն հարցադրմամբ, որ օրվա կաթողիկոսը չի վայելում ժողովրդի մեր հայ ազգի մեծամասնության սերը եւ հարգանքը, եւ մենք օրվա կաթողիկոսի միջոցով չենք կարող դիմակայել այն սպառնալիքներին, որոնք կա։ Եվ մենք այստեղ մի քանի հարցեր ենք առանձնացրել, որոնք որ պատճառ են հանդիսացել նոր Հայաստան, նոր հայրապետ շարժման համար։ Նախ, որ օրվա կաթողիկոսը միշտ եւ մնայուն սատարել է նախին իշխանությունների քրեաոլիգարխիկ տարերին, նրանց հետ միշտ եւ մնայուն գործակցության մեջ է եղել եւ նաեւ իրենց հետ ունեցել են որոշակի նյութական փոխհարաբերություններ։ Երկրորդ կարևոր խնդիրը, որ վավերացել է նախկին իշխանությունների աբորինի ընտրությունները։ Օրինակի համար ասեմ, վերջին ընտրություն, նախավերջի ընտրությունների ժամանակ, երբ դեռ կենտրոնական ընտրական հանձնաժողովը չէր հրապարակել ընտրությունների արդյունքները, կաթողիկոսը գնաց եւ շնորհավորեց Սերժ Սարգսյանին հաղթանակի կապակցությամբ, եւ սա մեր համար անհասկանալի է, որ դեռ չի հրապարակվել կենտրոնական ընտրական հանձնաժողովը, դեռ չի ճանաչել այդ արդյունքները, մինչդեռ արդեն օրվա կաթողիկոսը հետ կերծիքով գիտենք, որ Հայաստանում ինչպես է տեղի ունեցել այդ ընտրությունները՝ կերծիքով, կաշառքով, սպառնալիքով, իշխանական լծակների ազդեցությամբ։ Հաջորդ կարևորագույն խնդիրը, որ մենք տեսնում ենք, այն է, որ որևէ կարևոր իրադարձության ժամանակ օրվա կաթողիկոսը չի եղել մի ժողովրդի կողմից։ Դա եղել է մարտի 1-ի ժամանակ, դա եղել է Գյումրիում Ավետիսյանների ընտանիքի, դա եղել է Թավշյա հողափոխության օրերին, այսինքն ստացվում է, որ երբ որ հայ ժողովուրդը իր արտարացի պահանջը որևէ հարցի շուրջ ներգրավել է, կաթողիկոսը չի եղել, իսկ կաթողիկոսի ամբողջ հանգամանքը դա ազգի միաբանության ապահովումն է, որը ինքը ծախողել է այդ ծառայության մեջ, եւ երկրորդ իր կարևոր գործառույթը արտարության երաշխավորը լինելն է, եւ այդ արտարության երաշխավորման ճանապարհին նորից ինքը անկորոշության է մատնված եղել։ Մյուսը ինքը առանց քննության եւ եկեղեցու կարգին համաձայն բազմաթիվ ուսանողներ, բազմաթիվ հոգեվորականներ զրկվել են իրենց կարգից, որոշները իրապես, որոշները հանիրավի, եւ հետեւաբար սա պետք է եւս լինի ցանկացած եպիսկոպոսի մտահոգություն։ Խիստ ժամանակավորվել է թեմերում եպիսկոպոսական իշխանությունը, որը նորից հայ եկեղեցու կանոնին հակասում է։ Շինարարական աշխատանքների հետ կապված բազում դժգոհություններ, շինարարները ասում են իրեն արդեն կերձանուն են սահմանել Թող Աստված ինձ, բայց ասում են քցող կաթողիկոս, այսինքն այդ կերձանունը արդեն, այսպես ասած, դրվել է, եւ ասենք սա մեզ հավատացյալներից ընդհանրապես դուր չի գալիս։ Ընդհանրապես նպաստում է եկեղեցու ներսում շատ հոգեորականների անբարդաբան կեսվածքին եւ անօրին գործողություններին, այսինքն շատ հոգեորականներ, տեսնելով օրինակը, որ իրեն թույլատրելի է, իրենք էլ իրենց են վերագրում այդ թույլատրելիությունը եւ սկսում են հասարակության ժողովրդի եկեղեցու զավակների հետ ունենալ կեցված, որը հարիք չէ որևէ հոգեորականի։ Շատ նպաստել է քրիստոնեական արժեքների անգմանը եւ շատ ավանդավորական կառույցներ, այլ հարավանություններ իրենք հենց արիթավորվում են, եւ մեր եկեղեցու զավակներին էլ միշտ եւ մնայուն ասում են, որ անտեսեք ձեր հոգեոր առաջնորդի կերպարը, տեսեք իր հեղինակությունը, տեսեք վարկը,
Եվ մեզ դա, ասենք, մեր իմունիտետը, եկեղեցու իմունիտետը էապես թուլանում է։ Եվ շատ կարևոր մի հանգամանք այսօր բազում նամակներ ենք ստանում Սպյուռքից, ասենք պաշտպանողները Սպյուռքում եկեղեցականներ են, ով ստիպված են հայտարարությամբ հանդես գալու, որոշները պարտադրանքով, որոշները կամովին, բայց այն մյուս կազմակերպությունները Սպյուռքում, որ պետք է այսպես ավելի շատ ներկայացնում են օրվա ժողովրդին, իրենք բոլորը հակառակ կարծիքն ունեն և իրենց դժգոհության և բողոքի ծայն են արդարում, և մեր խնդրանքն է, որ մեր եպիսկոպոսները, որպես եկեղեցու կարևորագույն իշխանություն և երաշխավորը հայ եկեղեցու անսասանության, իրենց խոսքը բարձրացնեն, ասեն վեհապարին, որ ինքը հեղինակություն չի վայելում, որ ինքը այս 19 տարվա մեջ Հայաստանում ընդամենը 1 հովվական այց է ունեցել, այն էլ առաջի օրերի գաղակալության, և դրանից հետո ընդհանրապես մոռացել է, թե գոյություն ունեն թեմեր, գոյություն ունեն եպիսկոպոսներ, որտեղ ինքը պետք է գնա հովվական այցով և եղբայրաբար, և այդ ժողովրդին դարձնի դեպի Աստված, դեռ չեմ ասում մայրաթորում այդքան պարաբության կամ վարչական գործնեության մեջ հոգևորից հեռացած հոգևորականները, որոնք այնտեղ ընդամենը դարձել են վարչական պաշտոնյաներ, և ընդհանրապես սահմանների, սահմանամերձ գյուղերում այդքան հոգևորի պաշտպանողականության, քարոզի կարիքը, ինչտեղ այս մարդիկ մայրաթորում հետ չգիտես ինչով են զբաղված։ Եվ սա է հարցը, որ մենք ստեղծել ենք նախաձեռնությունը, այո, մի գուցե շատերի կողմից մի քիչ ընկալելի չէ փողոցային փողոցում մեր գտնվելու հանգամանքը, բայց մենք էլ ուզում ենք հրապարակավ և նաև ձեզ որպես թեմի առաջնորդ դասենք, որ մնացած բոլոր հնարավորությունները սպառվել էր, այսինքն մենք վեհապարի հետ հանդիման ժամանակ էլի իրեն էլ ենք ասել, որ մենք բազում նամակներ, բազում հարցերով ներկայացրել ենք և կորել է, և օրինակ ինքը ասում է, այո, հիշում եմ 2011-12 թվականին